Կառավարություն ունենք դրանից առաջ մեր քաղաքականապես ակտիվ հիմնական մասով կողմնորոշված ժողովուրդը, որ թույլ չի տալու զանգվածային կեղծիքներ, եւ բնականաբար ունենք սասնած ռեկուսակցություն, այդ երեք հիմնական գործոնները ստեղծեն այնպիսի պայմաններ եւ նախադրյալներ, որ զանգվածային կեղծիքներ ամենայն հավանականությամբ չեն լինելու, դրա համար մեծ ցույց եւ հավատ ունենք, որ ընտրությունները կլինեն լեգիտիմ արդյունքով ամփոփված։ Երկրորդ մասը հարցի, մեր տնտեսական սոցիալ-տնտեսական ծրագրի առանցքը համաշխարհային տնտեսական զարգացումների հունի մեջ մտնելն է, երկու մասով. Նախ գիտահենք արդյունաբերություն, պաշտպանական արդյունաբերություն եւ հանքարդյունաբերություն, խոսքը իհարկե ողջամիտ եւ ժամանակակից հանքարդյունաբերության մասին է, ոչ այն հանքարդյունաբերության, որը հիմա գոյություն ունի, դրանց արժեքային շղթաների ամբողջական բացազատմամբ եւ համալիրացմամբ տնտեսության զարգացումը, եւ երկրորդը ու ամենակարևորը չորրորդ համաշխարհային չորրորդ տնտեսական հեղափոխության հունի մեջ մտնելը, ըստ այդմ արդեն համապետական համազգային ծրագրերի իրականացումը, այդ թվում կրթության համակարգի համապատասխանեցումը դրան եւ օրենսդրության համակարգի համապատասխանեցումը դրան, այսինքն լինել միջազգային համաշխարհային զարգացումների հունի մեջ, դառնալ դրա մասնակիցը եւ Հայաստանը դարձնել տարածաշրջանային տրանսֆեր այդ զարգացումները հարևաններին փոխանցելու համար։ Սա է